Բարև ձեզ, Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում Նանե Արզումանյանն է։ Ներկայացնենք Նիկոլ Փաշինյանի ելույթը ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստին։ Եվրասիական տնտեսական միությունը թևակոխում է իր ինտեգրացիոն ներուժի բացահայտման փուլը իր շահ միասնական տնտեսական տարածք ստեղծելուն։ Այս մասին երեքշաբթի օրը ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստում հայտարարեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նրա խոսքով դա կարևոր է ԵԱՏՄ երկրների կայուն տնտեսական աճի, մրցունակության ամրապնդման և միջազգային ասպարեզում նրա տնտեսական շահերի արդյունավետ առաջմղման համար։ Փաշինյանը կարևորեց փոխադարձ առևտրում առկա խոչընդոտները վերացնելու համար երկխոսությունը։ Пользуясь случаем, выражаю благодарность председательствующей стороне и лично председателю Кабинета министров Кыргызской Республики Жапарову Акылбеку Усенбековичу за усилия по выработке тематики обсуждаемых вопросов. Искренне приветствую глав правительств государств-членов и представителей государств-наблюдателей Евразийского экономического союза. Евразийский экономический союз постепенно завершает этап становления и переходит в стадию раскрытия интеграционного потенциала в интересах создания единого экономического пространства, устойчивого экономического роста наших государств, укрепления конкурентоспособности и эффективного продвижения его экономических интересов на международной арене. Արթուր Վանեցյանը մանդատը վայր դնելու դիմում է ներկայացրել։ Պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանը ազգային ժողովի աշխատակազմին պատգամավորական մանդատը վայր դնելու դիմում է ներկայացրել։ Հիշեցնենք, որ Վանեցյանը սույն թվականի ապրիլի 17-ից փողոցային պայքար էր սկսել, որին ապա միացել էին իր ընդդիմադիր գործընկերները։ Վանեցյանը նաև հայտարարել էր, որ ազգային ժողով չի վերադառնա այնքան ժամանակ, քանի դեռ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրաժարական չի տվել։ Նշենք նաև, որ պատիվ ունեմ Դաշինքի նախընտրական ցուցակով հաջորդ թեկնածուն Մարտուն Կամոյի Գրիգորյանն է, որը գյումրեցի է, նախկին ՎՀԿ-ական պատգամավոր և Գյումրու քաղաքապետի թեկնածու։ Հայաստանի Հանրապետական կուսակցության հետ ձևավորած պատիվ ունեմ Դաշինքը դադարեցնում է իր գործունեությունը ազգային ժողովում։ Ինչպես արդեն հայտնել ենք, պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանը պատգամավորական մանդատը վայր է դրել։ Արթուր Վանեցյանը հանդես է եկել հայտարարությամբ, նշելով, որ հայրենիք կուսակցության խորհուրդը որոշում է կայացրել շարունակել գործունեությունը խորհրդարանից դուրս։ Ըստ հայտարարության, կուսակցության որոշմամբ դե յուրե և դե ֆակտո դադարում է գոյություն ունենալ Հայաստանի Հանրապետական կուսակցության հետ ձևավորված պատիվ ունեմ Դաշինքը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի հայտարարությունը Արթուր Վանեցյանի դիմումի վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը ազգային ժողովի պատգամավոր Արթուր Վանեցյանի հրաժարականի դիմումի առնչությամբ հանդես է եկել հայտարարությամբ։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 155-րդ հոդվացի առաջին մասի համաձայն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Արթուր Վանեցյանը հունիսի 21-ին հրաժարականի դիմում է ներկայացրել։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 155-րդ հոդվացի 2-րդ մասի համաձայն, եթե հրաժարականի հրապարակումից հետո 1 շաբաթվա ընթացքում պատգամավորը գրավոր դիմումով հետ է վերցնում հրաժարականի մասին իր դիմումը, ապա ազգային ժողովի նախագահն այս մասին հանդես է գալիս հայտարարությամբ։ Եթե հետ չի վերցնում հրաժարականի մասին իր դիմումը, ապա նրա լիազորությունների դադարման մասին կազմվում է արձանագրություն, որը ստորագրում և հրապարակում է ազգային ժողովի նախագահը։ Արձանագրության հրապարակման պահից հրաժարականը համարվում է ընդունված, ասված է հայտարարության մեջ։ Ավելի վաղ արդեն հայտնել էինք, որ ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանը պատգամավորական մանդատը վայր դնելու դիմում է ներկայացրել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահին։ Վանեցյանը Facebook-ում հայտարարել է իրեն այլևս չի տեսնում խորհրդարանում, քանի որ այն դադարել է լինել նպատակին հասնելու արդյունավետ հարթակ։ Վանեցյանը նաև տեղեկացրել է, որ խորհրդարանից դուրս պայքարը շարունակելու է։ Քաղաքապետարանից ազատվելու են այն աշխատակիցները, որոնք չեն աշխատում, հայտարարել է Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը։ Բազում անգամ այս շենքում ազատվել են այնպիսի կադրեր, որոնք տարիների փորձ ունեին և իրենց փոխարինել են ինչ-որ կադրեր, որոնք չունեին փորձ։ Այս մասին Երևանի ավականունիստին ասաց Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամ Միքայել Մանդրիկյանը, անդրադառնալով կադրային քաղաքականության վերաբերյալ օրակարգային հարցին։ Քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը վստահեցրեց, որ քաղաքապետարանից ազատվելու են այն աշխատակիցները, որոնք աշխատանք չեն իրականացնում։ Ինչ է նշանակում միստորաբաժանում գալիս են 5 հոգի, որից 3-ը աշխատում են, մյուս 2-ը պայմանական զբաղված են բամբասանքներով և այլ բաներով, ասաց քաղաքապետը։ Հրաչյա Սարգսյանը նշեց, որ վերահսկողությունը բարձրացվել է և աշխատելու են նրանք, ովքեր իրոք աշխատելու են։ Եվ վերջում եղանակի մասին։
մասին օդի ջերմաստիճանը կնվազի 7-ից 10 աստիճանով։ Հիդրոթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնից հայտնում են, որ Երևանում հունիսի 21-ից հերեկը հունիսի 24-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հունիսի 22-ից հերեկը 23-ի գիշերը 25-ին կեսօրից հետո 26-ին սպասվում է անձրև և ամպրոպ։ Արարատ News AM ուղիղ եթերում կարևոր լուրերն էին, տաղավարում աշխատեց Նանե Արզումանյանը, մեր լրահոսին ծանոթացեք նաև առցանց հետևելով Արարատ News.am կայքին, առողջ եղեք։